Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերությունը մոլորակ լրատվական ծառայության շրջանակներում շարունակում է ներկայացնել Նորմեդ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել են կենսաբանական գիտությունների թեկնածու ներզարդաբան Լիաննա Եդոյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, պիտի նախ խնդրեմ ներկայացնեք ձեր կաբինետի առանձնահատկությունները, ծառայություններն ամբողջությամբ։ Ես որպես բժշկենդոկրինոլոգ աշխատում եմ Նորմեդ բժշկական կենտրոնում, որ դիմում են վահանաձև գեղձի, շաքար, տարբեր հիվանդությունների հետ կապված, վահանաձև գեղձի խնդիրներ ունեցող տարբեր հիվանդներ կապված հիպո թե հիպերֆունկցիայի հետ, շաքարախտով հիվանդներ, ճարպակալմամբ, դաշտանային ֆունկցիայի խանգարմամբ և այլ էնդոկրին պաթոլոգիայով տարապող հիվանդներ։ Նախ ուզում եմ ասել, որ մեր մոտ կատարվում են բոլոր տեսակի հետազոտություններ, դրանք լինեն լաբորատոր, թե գործիքային։ Երբ հիվանդը դիմում է մեզ, առաջերտին որպես ներզատաբան, ես կատարում եմ զննում, խորթատվություն, ստուգվում եմ նրա արյան շաքարի մակարդակը արյան մեջ, եթե լինում է խնդիր վանաձև գեղձի կողմից, կատարվում է վանաձև գեղձի սոնոգրաֆիա, հորմոնալ հետազոտություններ։ Նախ ուզում եմ անդրադառնալ շաքարային դիաբետով հիվանդներին, որոնք հենց դիմում են մեզ մոտ, անմիջապես կատարվում է գլուկոզայի մակարդակի որոշում, իդեպ մեր մոտ վաճառվում է CareSense գլուկոմետրերը, որոնք հիվանդները կարող են ձեռք բերել և իրենք իրեն շաքարի մակարդակը ամեն օր հսկել, քանի որ մի քանի վարկյանների ընթացքում մենք ունենում ենք արդեն գլուկոզայի մակարդակի ցուցանիշ։ Շաքարային դիաբետով հիվանդները նախ նրանք նաև կարելի է որոշել նրանց մեզի մեջ շաքարի մակարդակը, կատարվում է ցե պեպտիդի որոշում, գլիկոլիզացված հեմոգլոբինի որոշում, որոնք շատ ինֆորմատիվ հետազոտություններ են, քանի որ այդ հետազոտությունների շնորհիվ մենք կարողանում ենք կարգավորել նրանց գլուկոզայի մակարդակը և որոշել նրանց վիճակը, որքանով է կոմպենսացված նրանց հիվանդությունը։ Շաքարային դիաբետով հիվանդները նաև կարող են մեզ մոտ այցելուց հետո դիմել ակնաբուժի, քանի որ վաղ բարդություններից մեկը դա ակնահատակում անոթների փոփոխություններն է և դիմելով արդեն ակնաբուժի կարող են ստանալ համապատասխան բուժում։ Ինչ վերաբերվում է վահանաձև գեղձի հիվանդություններին, ուզում եմ նշել, որ քանի որ Լոռու մարզը հանդիսանում է, ինքը իրենից ներկայացնում է էնդեմիկ օջախ, քիչ չեն այն հիվանդները, ովքեր ունեն խնդիրներ կապված հենց հիպոֆունկցիայի հետ, վանաձև գեղձի թեր ֆունկցիայի հետ։ Այդ պատճառով, երբ որ հիվանդը մեզ է դիմում, նախ լսելով իրեն գանգատները, մենք ուղղորդում ենք սոնոգրաֆիայի, վանաձև գեղձի սոնոգրաֆիայի, որը շատ մեծ ինֆորմացիա է տալիս տվյալ հիվանդի վանաձև գեղձի վիճակի մասին։ Սակայն լսելով այդ հիվանդի, մենք հետո նրան կատարում ենք իհարկե հորմոնալ հետազոտություններ, դրանք բոլոր տեսակի վանաձև գեղձի բոլոր այն հետազոտություններն են, որոնք կատարվում են մեզ մոտ, դա T3, T4, TTG և այլ հորմոնալ հետազոտություն, որոնք շատ ինֆորմատիվ են, հենց այդ հետազոտությունների շնորհիվ մենք կարողանում ենք ախտորոշել կամ վանաձև գեղձի թեր ֆունկցիա կամ հիպերֆունկցիա կամ էլ այլ ինչ-որ մի պաթոլոգիա։ Սակայն շատ դեպքերում վահանաձև գեղձի պալպացիայի արտաքին զնման ժամանակ հնարավոր չի լինում շոշափել գոյություն վահանաձև գեղձում, որպեսզի հանգույց։ Այդ պատճառով Վանաձորի Նորմեդ բժշկական կենտրոնում իրականացվում է վահանաձև գեղձի էլաստոգրաֆիա։ Այդ էլաստոգրաֆիայի շնորհիվ, որը հիմնված է փափուկյուսվածքների էլաստիկության վրա, մենք կարողանում ենք տարբերակել վահանաձև գեղձի այդ հանգույցը բարորակ է թե չարորակ և ախտորոշելուց հետո ուղարկել համապատասխան մասնագետի մոտ։ Այսինքն հիվանդությունը չարորակ լինելու դեպքում վաղ շրջանում ուղարկել օնկոլոգի մոտ։ Նաև կուզեմ նշել, որ մեզ մոտ Նորմեդ բժշկական կենտրոնում էնդոկրինոլոգի կողմից իրականացվում է այնպիսի մի հետազոտություն, որը կոչվում է դենսիտոմետրիա։ Ինչ է դա իրենից ներկայացնում, դա մի հետազոտություն է, որի շնորհիվ կարողանում ենք որոշել ոսկրի միներալային խտությունը, ոսկրային հյուսվածքի միներալային խտությունը։ Այդ հետազոտությունը ցանկալի է, որ անցնեն
այն կանայք, ովքեր որ գտնվում են մենոպաուզալ շրջանում կամ պոստմենոպաուզալ, տղամարդիկ 60-ից բարձր հասակի տղամարդկանց կարելի է հետազոտել, այն մարդկանց կարելի է հետազոտել, ովքեր նախկինում ունեցել են կոտրվածքներ, ովքեր օգտագործել են այնպիսի պրեպարատներ, որոնք կարող են ազդել ոսկրի հյուսվածքի փխրության, ոսկրի փխրության վրա, այսինքն այստեղ դրանք այն պրեպարատներն են, օրինակ կորտիկոստերոիդները, որոշ հորմոնալ պրեպարատները, ֆսիխոտրոպ պրեպարատները, եւ հավաքելով անամնես խորթետրվում նաեւ այդ հետազոտությունը։ Իդեպ ասեմ, շատ ինֆորմատիվ հետազոտություն է, շատ պարզ, բայց ինֆորմատիվ, եւ տևում է ընդամենը 10-ից 20 րոպե, սակայն հակացություն գրեթե չունի, միայն հղիությունը, եւ եթե հիվանդը ուղակի չի կարող երկար ժամանակ հորիզոնական դիրքում պարկել, որտեւ այդ հետազոտությունը կատարվում է այդ դիրքում, արդեն բժիշկ էնդոկրինոլոգը նայելով ցուցանիշները, այնտեղ կան զետ տարբեր կրիտերիաներ, այսպես ասեմ, եւ նայելով այդ կրիտերիաներին կարող է որոշել հիվանդի մոտ կա օստեոպենիա թե օստեոպարոզ եւ նշանակել համապատասխան բուժում, որտեւ եթե ախտորոշվում է այդ երկու պաթոլոգիաները, արդեն հավանականությունը, որ հիվանդը կունենա կոտրվածքներ, ազդոսկրի վզիկի կոտրված կամ ողնաշարի, արդեն մեծանում է, եւ խուսափել, որպեսի խուսափեն այդ կոտրվածքներից, ցանկալի է հետազոտությունը կատարել։ Շատ բարի, շնորհակալություն հանգամանալից պատասխանի համար, եւ արդեն խոսենք այն առավելությունների մասին, որոնք առկա են Նորմետ բժշկական կենտրոնի կոնկրետ ձեր կաբինետում։ Խոսքս տեխնիկային է վերաբերվում, խոսքս վերաբերվում այն հնարավորություններին, որոնք ունեք։ Ես նոր նշեցի նախ էլաստոգրաֆիային, որը իդեպ ասեմ միակն է Լոռու մարզում, որ կատարվում է էլաստոգրաֆիա, նորից եմ կրկնում, շատ ինֆորմատիվ հետազոտություն է, եւ նույն դենսիտոմետրիայի մասին նորից եմ ասում, շատ ինֆորմատիվ է, եւ որքանով գիտեմ, միակն է Լոռու մարզում։ Ես նաեւ կուզեի նշել, որ մենք որպես էնդոկրինոլոգ համագործակցում բնականաբար մեր կենտրոնի բոլոր բժիշկների հետ, որտեւ ներզատական հիվանդությունները դրանք այն հիվանդություններ են, որոնք կապված են մյուս հիվանդությունների հետ, այսինքն եթե մենք ունենում ենք ախտարում, դա ազդում է նաև մյուս օրգան համակարգերի վրա, օրինակ մեզ քիչ չեն դիմում աղջիկներ, երիտասարդ կանայք, ովքեր ունեն մազակալման խնդիր, այդ իսկ պատճառով հետազոտելով նրանց, քանի որ մազակալման պատճառը կարող է լինել նույն վահանաձև գեղձի խնդիրը, մայքերի կամի կամ սեռական օրգանների հորմոնալ ֆունկցիայի խանգարում կարող է պատճառ լինել, այսինքն հետազոտելով այդ օրգանները, մենք նշանակելով բուժում, կատարելով հորմոնալ հետազոտություն, իդեպ առանց հորմոնալ հետազոտման չի ուղղորդվում տվյալ հիվանդը ֆոտոէպիլացիայի կաբինետ, որը վերջերս է սկսել գործել բժիշկ էսթետիկ կողմից գերմանական IPL համակարգի միջոցով։ Շատ անցավ եւ արագ միջամտություն է, այնպես որ կարող են, եթե կան խնդիրներ մազակալման հետ, այդ հիվանդները կարող են նույնպես մեզ դիմել։ Շատ բարի։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որի միջոցով կարող եք կապ հաստատել եւ հերթագրվել բժշկու մոտ, բժշկուի, եւ ուզում եմ իմանալ, որոնք են այն նախանշանները, որոնք պետք է բերեն ներզատաբանի կաբինետ։ Լավ, քանի որ շաքարային դիաբետը համարվում է ապրելաձև, ապրելակերպ, այլ ոչ թե հիվանդություն, սակայն մենք այդպես, շատեր այդպես չեն կարծում, ուղղակի եթե հիվանդների մարդկանց մոտ նկատվում է ծարավի զգացում, շատ ամիզություն, բերանի չորություն, կտրուկ քաշի նվազում, ցանկալի է կատարել գոնե շաքարի մակարդակի, գլուկոզայի մակարդակի որոշում արյան մեջ եւ դիմել բժշկի, եթե մենք տեսնենք, որ նորմայից ավել է, բնականաբար կնշանակենք բուժում։ Ինչ վերաբերում է վանաձև գեղձի հիվանդություններին, այս այստեղ գանգատները բազմաթիվ են, իհարկե դրանք, եթե հիվանդների մոտ նկատվում է մաշկի թեփոտում, չորություն, մազաթափություն, քաշի ավելացում, դանդաղկոտություն, քնկոտ վիճակ, ամեն խեղտոցի զգացում, ցանկալի որ այդ հիվանդները
դիմեն նույնպես էնդոկրինոլոգի եւ սոնոգրաֆիկ հետազոտումից հետո, հետազոտությունից հետո եւ հորմոնալ հետազոտությունից հետո կարելի կկայացվի ախտորոշում։ Հակառակ պատկերը դիտվում է վանաձև գեղձի գեր ֆունկցիայի ժամանակ, այսպես կոչված թունավոր խփիպի ժամանակ, այդ դեպքում նույնպես կան հետազոտություններ, որոնք թույլ են տալիս մեզ ճիշտ ախտորոշում կայացնել։ Վերջին տարիներին նաև քիչ չեն այն մարդիկ, ովքեր դիմում են ավել քաշի հետ կապված խնդիրներով, որովհետև հիմա մենք բացի նրանից, որ մենք ասում ենք դա ճարպակալում է հիվանդություն է, այն է լուրջ հիվանդություն, մենք ունենք նաև այնպիսի վերջին տարիներին ախտորոշում, ինչպիսին կոչվում է մետաբոլիկ համախտանիշ, որի ժամանակ նկատվում է և ճնշման բարձրացում, և քաշի ավելացում, և այնտեղ գլուկոզայի մակարդակի մի փոքր բարձրացում, այնպես որ կարող ենք հետազոտել այդ հիվանդներին և կատարել բուժման նշանակում։ Շատ բարի։ Եվ եթե փորձենք ամփոփել մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչ պիտի հարցնեի, որ չհարցրի, կամ գուցե խորհուրդ։ Նախորդը, որքան էլ որ հիմա դժվար լինի, ամեն դեպքում ցանկություն եմ ուզում հայտնել այն առումով, որ լավ կլինի, որ մեր ազգաբնակչությունը գոնե 6 ամիսը մեկ հայտնի որոշի շաքարի մակարդակը արյա մեջ, որովհետև եթե արդեն տեղի ունեցան իհայտ եկան, այսպես ասեմ, բարդությունները, արդեն հիվանդությունը ավելի դժվար է լինում կառավարել, այսպես ասեմ, և չվախենալ, այն հիվանդություններն են, որոնք կարելի է, այսպես ասեմ, դեմ առնել, թույլ չտալ, որպեսզի հայտ գան այդ բարդություններ, այսինքն ժամանակին, հիվանդը եթե ժամանակին դիմի բժշկի, չեն լինի այն բարդությունները, որոնք որպես կանոն լինում են, այսինքն հանգույցի մեծացման պատճառով, օրինակ արդեն երբ որ հիվանդին ուղղորդում ենք վիրահատական միջամտության, օրինակ այդ դեպքը, կամ քանի որ շաքարային դիաբետի ժամանակ լինում են բազմաթիվ բարդություններ, կապված և տեսողության հետ, և այնտեղ ոտքերի ցավ, ծակծկոց, կամ կարող է որպես բարդություն գանգրենա, կամ այլ խնդիրներ լինեն, այդ խնդիրներից, այդ բարդություններից խուսափելու համար պարզապես խորդ կտան, որպեսզի մեր ազգաբնակությունը ավելի հաճախակի հետազոտվի, գոնե կատարի այդ ամենակարևոր հետազոտությունները, այսինքն անցնի շաքարի մակարդակի որոշում կամ թեկուզ սոնոգրաֆիա, վանաձև գեղձի, մնացածը մենք արդեն կորոշենք, որքանով պետք է միջամտենք։ Շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակից կենսաբանական գիտությունների թեկնածու ներզատաբան Լիաննա Եդոյանն էր, այն ամենի մասին, ինչ խոսեցինք, այժմ առավել պատկերավոր առաջարկող տեսանյութում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։ Շրջապատող միջավայրի փոփոխությունները, սթրեսները, անբարենպաստ գործոնները բերում են էնդոկրին գեղձերի ֆունկցիայի խախտման, զարգացնում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են շաքարային դիաբետը, վահանաձև գեղձի, ծվարանների, հիպոֆիզի տարբեր հիվանդությունները։ Էնդոկրին հիվանդությունները որպես կանոն ստանում են ծանր և երկարատև ընթացք, այդ պատճառով կարևոր է դրանք վաղ հայտնաբերել, ժամանակին կանխարգելել կամ կանխել հետագա զարգացումը։ Նորմետ բժշկական կենտրոնի մասնագետները, որոնք բուժման համար օգտագործ են էնդոկրին հիվանդությունների ախտորոշման ամենաառաջատար տեխնոլոգիաները, ձեզ կօգնեն հանցկացնել էնդոկրին հիվանդությունների պրոֆիլակտիկա, հորմոնալ և մետաբոլիկ ստատուսի կորեկցիա, բացատրել առաջացած փոփոխությունների պատճառները և անցկացնել համալիր բուժում։ Էնդոկրինոլոգիական կաբինետում իրականացվում են հետևյալ հիվանդությունների ախտորոշումն ու բուժումը։ Առաջին և երկրորդ տիպի շաքարային դիաբետ և ածխաջրային փոխանակության այլ խանգարումներ, ճարպակալում և լիպիդային փոխանակության խանգարում, օստեոպորոզ, միներալների փոխանակության խանգարումներ, մետաբոլիկ սինդրոմ, ինսուլինոռեզիստենտականություն, վահանաձև գեղձի ախտահարում, մակերի կամների ախտահարում, հիպոֆիզի և հիպոթալամուսի ախտահարում, սիմպտոմատիկ արտերիալ հիպերտենզիա, ոչ շաքարային դիաբետ, սարական հասունացման խանգարում, ամենորեա, օվուլյատոր դիսֆունկցիա, չբերության էնդոկրին գործոններ, հերսուտիզմ, գինեկոմաստիա, հիպերպարատիրիոզ և հիպոպարատիրիոզ։ Վանաձորի Նորմեդի ներզատաբան Լիաննա Եդոյանը վստահեցնում է, որ բժշկական կենտրոնը ապահովված է անհրաժեշտ ամեն ինչով տեղում համապատասխան օգնություն ցուցաբերելու համար։ Մենք իրականացնում ենք տարբեր տեսակի լաբորատոր և գործիքային հետազոտություններ, որոնք օգնում են մեզ
ճիշտ ախտորոշում կայացնել եւ հետագայում իրականացնել նաեւ բուժման նշանակումը։ Ես ուզում եմ նշել, որ մենք շատ սերտ համագործակցում ենք մեր կենտրոնի մյուս կաբինետների բժիշկների հետ, որոնց կողմից իրականացված հետազոտությունները շատ են օգնում մենք վերջնական ճիշտ ախտորոշում կայացնել։ Օրինակ, ես մասնավորապես կուզեմ որպես էնդոկրինոլոգ նշել էլաստոգրաֆիա հետազոտության մասին, որը մի մեթոդ է, ասեմ ձեզ, միակն է տարածաշրջանում, որը մեր նոր կատարվում է, եւ այդ մեթոդը համարվում է սկրինինգային մեթոդ։ Այդ մեթոդի շնորհիվ մենք կարողանում ենք վաղ հատվածում տարբերակել, ժամանակահատվածում տարբերակել վանաձև գեղձի եւ կրծքագեղձերի բարորակ եւ չարորակ գոյությունները։ Ասեմ, որ այս մեթոդը հիմնված է հյուսվածքների էլաստիկության աստիճանի վրա, եւ այս մեթոդի շնորհիվ մենք հետագայում կարողանում ենք ճիշտ վարել այդ հիվանդներին, այսինքն կատարել թերապևտիկ բուժում անցկացնել, թե ուղարկել Երևան օրինակ վիրատական միջամտության։ Հիվանդությունների ախտորոշման համար օգտագործվում են լավագույն սարքավորումներով հագեցած դիագնոստիկ հնարավորությունները։ Բժշկուհին նշում է, որ կան հետազոտության տեսակներ, որոնք կատարվում են միայն նոր մեդում։ Բոլոր նորագույն սարքավորումներին շատ ճշգրիտ լաբորատոր հետազոտությունների առումով ասեմ, որ կատարում են բոլոր գրեթե հորմոնալ հետազոտությունները, դա մեզ շատ է օգնում, որտեղ ճիշտ հետազոտության արդյունքում մենք կարողանում ենք նաև ճիշտ ախտորոշում կայացնել։ Ես նույնպես կրկնում, էլաստոգրաֆիայի հետազոտությունը մեր տարածաշրջանում միակ մեր մոտ է կատարում, և դենսիտոմետրիան նույնպես միայն մեր մոտ է կատարում։ Այս կաբինետին մոլորակ լրատվականը առաջիկայում կանրադառնա ևս մեկ տեսանյութով, ներկայացնելով այլ առավելությունների ևս։ Սարգիս Գոքորյան, Կորինասլանյան, մոլորակ։